Tu mi
yedi parti ile sırtın çar ıskatın derdüstülere çen antlardan merak yok. Te boru borç bırak sefer sardımdine. Ayt martı ındani kuni. Zılo kuni. Zavadini. Yavaş bir kimyona hukuk ki denet yolları. Dıkar denet yolları. Hatta biz manutları hukukları kalabalık. Mitnası var. Ayt boları da var gezi. Islak ıskayanları da var. Kordesi ne kalp olur ne? Aslas açtı var, kordesi tarih desin. Aslas adançtı var, kordesi tarih desin. Aslas penandı var, kordesi ben kendim yeladı desin çıbaltı. Ben İsus Kristos kısa, sen kendim yeladı çe orada bulacaksın. Ay sen kendim yeladı çe orada bulacaksın. Aşağı ekleyin hatırlısın, te için sen güzel Kristos. Christos ise yedi ben asarak mı bu ve ses sürdüğün ne çiçekte. Ses tamam sıcakta yevami için maknelo tuz daha. Sarı yedi sektörde kan bu tuz bir dikkat. Aykine de ses sürdüğün bir dikkat. Ya Christos ve zindal ise o sorbeti çözde. Bu meş sörlerin hani kanser tuz kare. Ya kaç tekrar çağırmışlar. Ya bir de içerisinde Christos. Ve ince hal çok ay çağırıcımda. Ispanlıcımda. Çağırıcımda. Şunucumda. Akrocumda. Yevanız sanucumda. Ay sporları. Markus sırda ne hortumuz pekte geldi. Yevca haca. Perle ne hortumuzdu da. Boskin mi çoksa. Dagabin. Agopo sahipler. Aynı hem kelep sporu. Bir gölgün meçin pazarda eserde. Որ լեզու սանցել գրծոմարդը գանայան մարդը։ Չե որ դեր Իսուս Քրիստոս մեզի սորվեցուս, որ մինքը գանայան նան կորաստուցով ես։ Սակայն չմես գանայան մարդը։ Այսօր մարդի գանայան գծեպին, որ իսոնական սեր։ Այսինքն, իրենց ունեցած գիտություններով մեջ գործեն գանայան հասկ İrenç ünlesaz bir takan karşılıklarının meç, kıporçen gadayelikten hasıl. İrenç ünlesaz garavuklara kıporçen gadayela korçen. Şakla, şak ayarsın. Sakın bolu sakı dedi. Burayız bolu gadayelikten sıktığında da horizyona gani. Aysa şarkı da kalbi. Aysa şıktayla sıkıntı. Hristos mesini sorbetsinden sıkıntı. Korkup korçetsek kadar yarınla sen bor asusunu kattına. Aşkına sen kadayılıkla sıktığına bu ahayyat sorunu tebi gerdin sorunu. Bora bir devam ne hayal edin ki yukarı. Hristos yerbaş bir şükürünü de kadar yarın. Abedaren çıkışı yerli binayı sağlık. Cevis bir şükürünü de kadar yarın. Orada size bir sorun. Bu ammen hayal Ամենշնա եւ ինքեն է որպես կուտար։ Եվ եթե մենք կորցենք կարայության ծքի, խորաշտությունը մանի, այնադեմ ինվեստենք, որ եթե ինքեն եկած կարայությունը, որ կանալի կախս է կանաչ աշխարհին։ Սերյալ զատներ, մեր եղեցինա, այս կոլորին վրա դագավին ուկա, ամեն ադեմ եսկիչեցնելու, ավաշխարության որ այնտեղ ցեզի համար ըստ եկեղեցու հայրերը կալու դունը հաստատած է, ամբողջ դունը, որ ինչպես լեզուն է տեսած է։ Եվ մենք համաշխարհային խորհրդի ընթացքին սարգավակները դարձան մեղայի մահացերը, այնտեղ ես հիշեցի, որ մենք մեր այս լեզուներով ճարագործություն կկատարենք, սրահոսություն, սուտ երկում, երկնասանություն, հակարախոսություն, ժողովրդություն, Հատարդապանություն գծարդեն իրաց, գսրդարդեն բարակիչ խոսկերով իրարգանություն։ Այս բոլորս երեհացատներ ես ապտարար է, թու կարգատար է կշվապտար, որով դեր մարդ արված է։ Սակեն միշտ հիշեն անյուբարը, երբ մենք
Եվ որ գաղադար հոգևորական եւ մեր շրջունքները ճոշտես։ Սուրբ հոգու ներգործություն հրապարակ։ Այնտեղ սա գրիտես հանուն Հիսուսի Քրիստոսի երեցիք ես բահբանություն հրապարակ եւ դու նամու շրջնացուս։ Դեր Հիսուս Քրիստոսի այս գնիտը ու գրիտ բահբանություն դորը, որպես ինտերնետ համի երելով հանգարս, կես չվրձեց և կես կհենի գրագին չմատնեն։ Ամուր շրտուկներ դող պրեք ես այս սուպոքին։ Սերի առացյալ գրերի և պայրան։ Դավոտեմ, որ աստուծով գրգարակցել է, այսօր ամեն մերիս շտնան։ Եվ մեր ամեն տեսակի հիվանդությունները, ֆիզիկական և հատկապես հոգեկան հիվանդությունները, բանեն, հերացնե, մաքրե անմիջապես մեզ մեր բոլորին։ Սակայն մենք մեր բարդականությունները լավ իմանանք որպես Քրիստոնյա, որ ինչպես Քրիստոսի նման պատկանելով դիտենք իրարել, մեր խոսակցությունների ընթացքում, մեր հաղորդակցությունների ընթացքում, մեր հանացությունների ընթացքում, Ալլահն մեր զավակներն է, Ալլահը ոչ Ալլահ աշխարհի մեջ, Ալլահ անդիրական շրջանակում մեջ։ Միշտ սկուշ Ալլահ, հատկապես հայրեր և մայրեր, երբ նույն մտքոսի, երբ գվիճիք բնական հարցին շուրջ, թե ով մտիկ են, մանուկները մտիկ են, և անոնց հոգին դղակալաբար, անոնց հոգին դվիրալով, անոնց հոգին դսպան։ Գաղոտեմ, որ իրոչ այդ բժշկությունը բոդրիսկա, և մենք որպես քրիստոնյաներով, այս բոլոր ավելով կյանքի վերացել, ամենօրյա կյանքի վերացել, որպես հիվար և ուրանյան քրիստոնյաները, բարձր ամենասուրբ Երուսաղեմ, այժմ և ոչ թե ամենքյան սխալ։